Vigo van Nessian parev. Արել Շնորհակալություն մեր հրավերին տարածելու Ես շնորհակալ համար։ Քաղաքական, դանդեսական, դակնաբը կշարունակվի լիպարանի մեջ։ Այսօր ընդհանրապես ինչ է զգացությունը, դեպի ուր գերտա երկիրը եւ ամենեն կարևորը մտահոգիչը։ Ձանը այս դանդեսական, ընկերային, տրամական ձանը պայմաններում մեջ ինչպես կարելի գոյատևել ժողովուրդը։ Շատ լավ արեն, նախգար ես որ Լիբանանի ընկերային դինդեսական դակտավը վերջին 3 շատ սուր ձևով դրսևորվեցավ, բայց իրականության մեջ երկար դասնամյակներու խնդիր է։ Հիմա աս վերջին ամիսներում նախ Լիբանանյան տրամանիշի ինչ ասեմ, սրընթաց անգումը, որ այսինքն ժողովրդին նույնիսկ ալիք չի դար, որ գարինա հարմարի և սկսիլ ադոր նոր կիներուն և սագյուն հայմատ իր առաջնայությունների և առորյան դնորին է, ամենա ջնշող խնդիրն է։ Այսինքն նույնիսկ եթե այսօրվա մասին խոսինք, հիմա հավանաբար կինը ճիշտ ձեզի հասկանալի բիչը լա, բայց եթե միան հարմարություններով ասեմ, օրինակ 10-15% Արորիա սեղով գնա կինը ելնել կամ իջնել, ընդհանրապես անշուշտ բարձրանալ։ Ասի ամենամեծ խնդիրն է, անշուշտ ասոր ողջին գավենա դնդեսական դակնալը, աշխատանքի և ամենանգարևորը աշխատանք ունեցողներում բարակային նույնիսկ իրենց ամսեթոշակի արժեքը, որ անորեն արորիա գերբով որ սնցեմ է իր արժեքը։ Աս ամենին մեջ ժողովուրդը, նաև ասկին ժողովուրդը և համակագանություններ և դեր նաև խնդիրներ, նաև փախումներու և այլ տեսակի դժվարություններու ականատես է լալ, այսինքն պարզ է ընկերային տնտեսական դակնաբը որևէ ընկերության մեջ որ սրի վիլ տեսնենք այլ տեսակի դրսևորումներ, այսինքն պարզապես օրինակի համար կամ այսօր գնենք ազ զրույցը, երեք մեր հայական թաղամասերուն շատ մոտիկ թաղամասերի մեջ, այսինքն անորոշ է Նաբահայի թաղամասերի մեջ, զինյալ Պետև Եթե ասենք հախումը դեղի ունեցավ, որ բարեփախ կապալ շուտով կարելի եղավ զսպել, բայց ասպեսի պախումներ, ու որ նաև զենքի և գրագոցի օգտագործում գլա, անցեն իսկ խաջախաղի է, որովելով ինպես ասի բոլոր դեսավի հույսի և աբակայի պատկերացումները բավական սամանապագին և նեղսազ են։ Հիմա ժողովուրդ ինչպես գաբրի մի քանի սենք նշում ունեմ։ Նախ երասապության մոտ համադարած ծկտում ծրակիր և աշխարանք կա երգիրը լքելու։ Եվ թիվերը հիմա ես սերկիստակ չունեմ, բայց հսկա թիվերու մասին կխոսվի, որ երասապներ լկած են արդեն երգիրը, մանավանդ անշուշտ կնագանապար ուսումով պաստորակ ուսումի դեր երեսատներ, որոնք շատ ավելի հեշտ է լող գնան երգիրը լքել։ Ադիգրան անշուշտ ունի նաև դեսականի վնգերային խնդիրներ առաջասում են, նախ որ երգիրի մեջ կմնան պասարապար պարցեր կամ մեծ դարիքի կաղաքացիններ, և ասի գաստեր նաև երգիրի ներգը ինչու չէ աբակայի վերագանքնումի և պարենորոգման ջիտերում, մասնակետ և բանիմաց դարերը, կադրերը, ժողովուրդը գելեք է գոյերվիրը։ Ասի առաջին ասենք երևույթն է աս ընգերային նրասական դակտավի ժողովուրդին ասպեսիսած հարմարողության կամ հարմարվելու զինանոցի մեջ։ Երկրորդ երեսը ադեղ որ գա մեզի դոգոսմը, բայց պետք է նշել, որ գա դոգոսմը, բերնալ Սինքն, ու շատ ասանք թերյական տվյալները խոսեն 10-20 դոգոսի միջև, որոնք դարավին ունին արդակին տրամանեշով, հիմնականի մեջ դոլարով, ամերիկյան դոլարով կամ եվրոպական եվրոյով եկամուտ, ասոնց վիճակը, այսինքն, թերևս շատ լավ չէ, բայց գալ իրենց նախկին վիճակը գերցած են բահել, և իրենք աս արդակին կամ օդար տրամանեշով իրենց անսետորշակական մուտքերը ապահովելով երևի մեջ գնան, որ որոշ դնդեսական ասպես շրջանակ մգամատիպան
աշխատանք բահել եւ ադիգա որոշ ինչ մուդագոր որոշ դոգոսի մի երկրի մեջ երրորդ ասենք խավարգան բաժինը ադիգա համադարած ախկանության եւ ախկանության մեջ գտնվող ժողովրդի բաժինն է որոնք մեծ մասով գտնվին երկրի ասենք հերավոր նաեւ անշուշտ մայրաքաղաքի մեջ այսօր ախկանությունը դեսանելի է բայց մանավանդ հերավոր դեր ուր Çoğadındesuçuna hinagan işkog sen yegamudi akpire adesani şeçanlar umej ama şeçanlar umej dişvar edici bir şam nah tanır evli umej artık şatma abaran kalesak neru amana pagunga ya şat panel gavur garili çekmel şat panel gavur garili çekmel pat şat şat tam geldi meskinere asıl gokin jogurt eskesası ir ուտեստերենի իր սննդականոնի մեջ դակրություններ, փոփոխություններ մտցնել, այսինքն դվյալներ և ուսումնասիրություններ գսեմ, որ մսերենի օրինակ օգտագործում է նվազած է, եթե առաջ շապատը 3-4 ինգոր է, հիմա 1-2 օր է, և ասպես ինչ-որ սննդերենի հետ կապված ավելի սննդարար դեսականին սկսած է նվազիլ, ասի գացե ժողովին առողջության վրա, իսկ առողջապահության մարզը շատ շատ ավելի վատ վիճակի մեջ է, ոնդեղ խնդիրը կան, ինչպես գիտեք, ամեն բան պրետր է ներդրվի դուրս են, և այդ համար այսօր պրետր եթե միջին խավի, եթե միջին խավալ շատ չի մնաց, բայց եթե նույնիսկ ոչ շատ աղքատ մեկը հիվանդանոց մոտ է մտնել, պետք է նույնիսկ այլևս իրեն գսեն թե տեղերը և ապրանքները կամ կորձիկները պետք է տուն ապահովես, որովհետև հիվանդանոցները իրիջալի չեն, բերության օժանդակությունները, որ լիպանինյան տրամանիշով գրլային անոնք պամմը չեն գնար, ամոհովել, եվ ասպես, եվ գան անշուշտ շատ ամենա աղկատ խավին, օժանդակություններու երևույթը, որ դշպող տապակ նորեն մի քանի 30-ի, գա դոգոսմը, նորեն չիրատ դժվար է քննադրել, որ որքան է, բայց դոգոսմը, որ արդակին օժանդակություն ստանա, այսինքն մեր ունեն զավակը, միսին եղբայրը, իշխանությունից ավելի հերու ասկագաններ, ժամատներ, բարեկամներ, շնչին կումաներով գոժանտակեն, որոնք կարևոր ասելություն ունեն ամոս, գա նաև պարեսիրական գազմագերմություններու օժանտակությունները, լանանանք միջասկային գազմագերմություններ կամ նույնիսկ դեղական, ընդանեգան, նույնիսկ ասպես ասած հայրենակցական, քյուղական, որոնք ասեն, չգիտեմ, ասինչ քյուղի, բնակիչներին մասն որ այսօր գտնվի Ամերիկայի ասինչ նահանգի մեջ հանգած է սենց ռոստերան ավակ մգնեն եւ ֆյուրին օրինակի համար էլեկտրագազին մեքենան գնորոքին նա ասած պիսի բաներ շատ քյուր բադահի եւ գա դժվարտա բանը քաղաքական փարասիրական օժանդակության երեսը որ կորզող իշխանական կամ ընդառաջ ասեն քաղաքական ուժեր դզի թե շապի մեջ օժանդակություններ գնեն ըլլա ադիգա ինչպես ասի օրինակ էլեկտրագանության հետ կապված խնդիրելու ձելու գամ դբրոսի ասենք քյուրիմը արևանին էլեկտրագազին մեքենայի կամ կորզիկի սարքի ամբողումը ամբողովելով ասպեսի բաներ կմոդային որոնք այսինքն ժողովրդին քրեթե անոթութենե բաղի սարի սարոթիտեն թիմանցելու որոշ ուժեր որոշ հնարավորություններ բագավին գենցերեն Հիմա կարծեմ երկու խոսքալ պետք է գամ տերևս հանդիսադես հելակրկվի լիպանանի հայության վիճակի մասին։ Նախ սեմ, որ իմ գարձիկովս դժպատավա վիճակը, հավութի վիճակը բատ է։ Նորեն, որենակ վերջին ինդրություններու եթե մի այն դրախտալի դոյաներուն նայիք, մի դեսնեք, որ հայության թիվը ամենը շատ մոստրացող հավակականություն է լիպանանի համայնքներում մեջ, մի դեսնեք, որ ձնելինության դվյալները եթե նայիք, արդեն ընդհանուր լիպանանի դվյալը շատ վատ է, քրիստոնյաներու, ընդհանուր քրիստոնյա համայնքներու դվյալները շատ վատ է, այսինքն ինչ որ նվազագույն շեներգան, որ մի հետ քաղաքականություն մգրնա շահորագրիլ, ակտիվ են վարեն բոլոր քրիստոնյա համայնքներ, իսկ հայերուն ամենը վատն է, հիմա ճիշտ թիվը չեմ ուզել դար կանի ձստահ չեմ, բայց հայության, լիպանահայության, քաղաքի շահորագրիլության տեսակետը մի անձ ձնելինության դվյալը եթե նայիք, շատ հող է, այսինքն չեմ թե 50 հայոց դալի վեր, ապեն շատ ձերացող հավակականություն է, ասիգա մեկ, երկու մույս դրյանները կամ մույս երեսները, որ ասի գրագրվին հայության վրայալ, այո անշուշտ հայական գազմագերությունները դագավին կապահովեն իրենց գարելության սահմաններում օժանդակություններ, մանավան ամենա աղկատ խավին, այսինքն
սննդի և տեղորայքի և հավանաբար դակ գերագույնի մասպիսի ոչնչացություններ Եվ ասկես ազալ նաև գա անշուշտ արդակախտ է, հայուտ լիպանան հայության արդակախտ է, որ գշավանակ բի, կարետ է, ասին, երկար դարիները գշավանակ բի, և դագավինալ գա ազգա, դեր ասիքն եթե խոսին նույնիս լիպանան հայ գրտական մարզի մասին հոնալ դապնապգա ուսոցիչներու աշխադավացի իմաստով, լավ ուսոցիչներու արդակախտի իմաստով, ուսոցիչներու նոչ աշակերտներու կամ ծնողներու վճարելու չեմ կարողության իմաստով եւ այսպես ասենք թե գերտական թե առողջապահական թե գենսամոգատալի իմաստով լիպանայությունը բազմաթիվ մարդարևներու եւ իմ կարծիքովս ձանը մարդարևներու թիմ մասին Շատ լավ, անկյան շնորհակալություն Հովիկ ներառավերին ծաշելու համար։